Եթերում լորու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժողովրդումն է, բարև ձեզ։ Անցած շաբաթ Արևասող համայնքում են եղել լորու Մարզպետար Թուրն Ալբանդյանը, Գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլյանն ու Հայաստանի Հանրապետության փող ոստիկանապետ Անուբա Խանբարյանը։ Ոստիկանության համակարգում բարեփոխումների ծրագրի շրջանակներում Արևասողի դպրոցում փող ոստիկանապետը բաց դաս է վարել, դա սակայն այցի միակ նպատակը չի եղել։ Արևասողից Սարգիս Գոքորյանն է պատմում։ Արևաշողի միջնակարգ դպրոցն է կառուցվել 1996 թվականին, ներկայումս այստեղ հիմնանորոգման խնդիր կա, շենքը մինչև որս միայն մասնակի է վերանորոգվել։ Դպրոցի նորոգման խնդրին լորու Մարզպետարանում տեղյակ էին, հարցը բարձրացվել է կառավարությունում և արձագանքը չի ուշացել։ 30 միլիոն դրամ կներդրվի ու կսկսվեն վերանորոգման աշխատանքները։ Պետական բյուջեից բարբերաբար մեր 115-3 համայնքներին կատարվում են հրատապ ծրագրերի համար ներդրումներ և Արևաշող անմասն չի մնում։ Այս տարի մենք անպայման Արևաշողի դպրոցում վերանորոգման աշխատանքներ ենք իրականացնելու։ Առաջի փուլը կավարտվի մինչև տարեվերջ, երկրորդ փուլը միգուցե 2015 թվականին կսկսվի։ Դպրոցի տնօրենի խոսքով մեծ թվով աշակերտներ ունեցող կառույցի վերանորոգումը և համապատասխան պայմանների ստեղծումը կնպաստի, որ ավելի որակյալ կրթություն ապահովեն երեխաների համար, ավելի լավ դպրոցում ավելի լավ կսովորեն, դասահամոզված է վերջինս։ Գեղեցիկ դպրոց են կառուցել, բայց գուցե նախագծում չի եղել, մեզ անհրաժեշտ է մարզասրահ։ Երեխաները ծմերային այդ ընթացքում դժվարանում են, ֆիզկուլտուրայի դասերը չափանիշներին չի բավարարում։ Արևաշողի դպրոցի ուսուցչական կազմի ու աշակերտների համար սա միակ ուրախալի նորությունը չէր։ Դպրոցում միջնակարգ կրթություն է ստանում 287 աշակերտ, ոտքի կանգնեն գերազանց սովորող աշակերտները, ասաց Հայաստանի Հանրապետության փող ոստիկանապետ Անուբա Խանբարյանը, ով մինչ այդ ոստիկանության համակարգում բարեփոխումների ծրագրի շրջանակներում բաց դասեր անցկացնում, ոտքի են կանգնում 25 աշակերտ, այնինչ լսեցին նրանք ավելի լավ սովորելու ևս մեկ ոգևորող հանգամանք էր։ Գործական հիմնադրամի կողմից յուրաքանչյուրին կտրամադրվի 50,000 դրամ։ Բայց դասը շարունակվում է, դասը վարում է փող ոստիկանապետը, երեխաներին հուզող հարցերը բազմազան էին, դրանց պատասխանում էին նաև լորու Մարզպետն ու Գուգարած թեմի առաջնորդը, վստահել ոստիկանին բայց դասի գլխավոր հորդորներ։ Հարցերը շատ բազմանութ են և ասեմ, որ շատ գրագետ հարցեր են, տեղին հարցեր են, ինձ շատ հիացել է, երբ որ բնապահպանության ոլորտից, տեղանի քանով մարմինների ոլորտից, ասենք իրավական համակարգի ոլորտից հարցեր կային։ Հարցերին պատասխան եւ Մարզպետը եւ հոգեվոր սրբազանը եւ ես, գիտեք ինչ ասեմ, շատ իրոք դասերակված իգրագետ աշակերտներ, ես ուրախ եմ իրենց համար։ Ոստիկանություն հասարակության կապը հենց պետք է մեր կրթօջախներից սկսեն, եւ սա ոչ միայն դասը վարում է ոստիկանը, ուղղակի ինքնանպատակ դասաժամ է, սա իր մեջ շատ կարևոր իմաստ ունի, եւ ես վստահ եմ, որ նմանատիպ հանդիպումները նոր լիցքեր, դրական նոր լիցքեր անպայման կհաղորդեն։ Արևաշողի դպրոցում ու դպրոցի համար ևս մեկ անակնկալ փող ոստիկանապետը ձեռնունայն չէր եկել, վերջինս դպրոցին հանձնեց համակարգիչներ և տպագրիչ սարք, հյուրերը եղան նաև Արևաշողի նախակրթարանում, որտեղ էլ ծանոթացան պայմաններին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակվում է Արաբկիր լորի բարեկամությունը։ Անցած շաբաթ մեր մարզում են եղել մայրաքաղաքի Արաբկիր վարչական շրջանի ներկայացուցիչները։ Պատվիրակության ընդունել է լորու Մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Հյուրերը մեր մարզին են նվիրել 1000 անուն գեղարվեստական գրականություն, որը Մարզպետարանը կորոշի, թե ինչպես և ինչ կառույցների բաշխել։ Մայրաքաղաքի Արաբկիր վարչական շրջանի պատվիրակությանը դիմավորում են լորու Մարզպետարանի աշխատակիցները, ապա թե լորեցիները և թե հյուրերը արաբկիսցիների նվերներն են բեռնաթափում։ Ինչպես միշտ վարչական շրջանում ճանաչել են, որ դատարկաձեռն չգան, այս անգամ նախատեսված էր 500 կտոր գրականության հանձնում մարզին, բայց նախաձեռնությունը ավելի արդյունավետ էր ստացվել, քան նախատեսված էր։ Մայրաքաղաքում հնարավոր է եղել մեկտեղ հավաքել 1000 կտոր հայկական ու արտասահմանյան գրականություն, որը հանձնվեց Մարզկենտրոնի կենտրոնացված գրադարանային համակարգին։ Հրաշալի է, լավ է, շնորհակալություն, և ինչպես դուք ասացիք, համագործակցությունը շարունակական է լինելու, և հուսով եմ, որ ավելի այլ ձևերով համագործակցություն կլինի նաև մեր գրադարանի հետ կապված։ Շնորհակալություն բոլորին։ Արաբկիր վարչական շրջանի աշխատակազմի քարտուղար Դավիթ Գյուլումյանի խոսքով, այս տարի սա առաջին այցն է, և որպես առաջին պաշտոնական ու բարեկամական այց որոշել են մշակութային ուղղվածություն տալ հանդիպմանը։ Որոշեցինք այդ առումով հավաքենք գրքեր շրջանի բնակիչների, դպրոցների միջոցով մոտ 1000 կտոր գիրք ենք հավաքել
էլի կհավաքենք, էլի կբերենք, բայց մենք գտնում ենք, որ ճիշտը դա է, հատկապես որ ինչքան գիտեմ, այս գիշեր, անցած գիշերը դա գրադարանների միջազգային օրեր, չէ՞, եւ համընկավ, դա պայմանավորվածության խնդիր չէր, ուղղակի համընկավ։ Մարս կենտրոնում գրքերը հանձնելուց հետո հյուրերը ուղևորվեցին դսեղ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Այս տարվա մարտի վերջին եւ ապրիլի սկզբին արձանագրված ցրտահարության հետևանքով Թումանյանի տարածաշրջանում առավել դժուժեցին Օձուն, Ճոճկան, Հաղպատ, Մեծայրում եւ Փոքր Այրում համայնքների գյուղացիական տնտեսությունները։ Այդ համայնքներին գյուղնախարարության աջակցությամբ Լոռու Մարզպետանի համապատասխան աշխատակիցների կողմից լոլիկի, վարունգի ու ձմերուկի սերմեր հատկացվեցին, որոնց ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 1 միլիոն դրամ։ Ցրտահարությունից հիմնականում վնասվել են պտղատու այգիները և բանջարաբոստանային կուլտուրաները, որոնք հիմնականում ցանվում են տնամերձերում։ Լոռու Մարզպետանից աջակցության խնդրանքով դիմել են Հայաստանի Հանրապետության գյուղնախարարություն, դիմումին արձագանքել են, հատկացրել են սերմեր, որոնք տրամադրվել են ֆերմերային տնտեսություններին, գյուղացիներին։ Սերմացուն տարածաշրջանի ցրտահարությունից տուժած համայնքների ղեկավարներին հանձնեցին Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը, գյուղվարչության աշխատակիցներ։ Առաջիկայում գյուղախմբի հողագործներին կհատկացվի նաև վարունգի անվճար սերմացուն։ Մարզում շարունակվում է նաև մատչելի գնով հանքային պարարտանյութերի և դիզելային վառելանյութի բաշխումը գյուղացիական տնտեսություններին և անհատ հողօգտագործողներին։ Ապրիլի 25-ի դրությամբ 53 համայնքների հատկացվել է 1330 տոննա ազոտական պարարտանյութ և 49 համայնքների ավելի քան 425.5 տոննա դիզելային վառելիք։ Ի դեպ, առաջիկայում կստացվի նաև ֆոսֆորական և կալիումական պարարտանյութերի առաջին քանակությունը, որը նույնպես գյուղացիներին տրվելու է շուկայականից անհամեմատ էժան գնով։ Գործընթացը շարունակական է։ Ցրտահարվել էին միայն Տալավերդու տարածաշրջանի այդ համայնքները, որտեղ ունեմ այդ վաղ հասունացող պտուղներ մենք ունեինք։ Մնացածներն ասենք Սպիտակում, Տաշիրում, Ստեփանավանում դեռ նման բույսեր, այսինքն պտուղներ չեն էլ աճում, ասենք հիմնականում վնասվել էր այստեղ։ 2014 թվականի փետրվարի 5-ից մարզում մեկնարկել են դպրոցականների 2013-14 ուսումնական տարվա առարկայական օլիմպիադան։ Դրանք ինչպես միշտ մեկնարկել են տարածաշրջաններում, ներկայում դպրոցականների օլիմպիադան հանրապետական փուլի ընթացքում է։ Դեռևս չի կայացել նախնական զինվորական պատրաստություն առարկայի օլիմպիադայի հանրապետական փուլը, այնտեղի կունենա մայիսի 5-ից 8-ը։ Առարկայական օլիմպիադայի հանրապետական փուլին մարզից ընդհանուր առմամբ մասնակցել են 135 աշակերտներ 14 առարկաների գծով։ Ինչպես միշտ զորեցի աշակերտները հանրապետական փուլում աչքի են ընկնում բնագիտական առարկաներից։ Մաթեմատիկա, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, ունենք նաև աշխարհագրությունից մրցանակներ։ Ցավով նշեմ, որ լեզուների և պատմողական առարկաներից արդյունքները գոհացուցի չեն։ Կան առարկաներ, որոնց հանրապետական փուլի արդյունքները դեռևս ամփոփվում են, իսկ Մարզպետարանի համապատասխան բաժնում սպասում են արդյունքներին։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի երեխաները մարզում բավականին լավ արդյունքներ են ցուցաբերել նաև ՆԶՊ առարկայից։ Առարկայական օլիմպիադայի թե մարզային և թե հանրապետական փուլին լավագույն արդյունքներ ապահովում են հատկապես ավագ դպրոցների աշակերտները։ Գաղտնիք չեմ ասի, եթե նշեմ, որ հիմնականում ավագ դպրոցի աշակերտներն են, որ հավելյալ բացի իրենց առարկայական ծրագրով նախատեսված դասընթացներին մասնակցում են նաև այդ դասընթացների հավելյալ կրթություն ստանալու համար։ Նախորդ տարվա հանրապետական օլիմպիադայի մարզի արդյունքներն այս տարի արդեն իսկ գերազանցվել են, թեև դեռ հանրապետական փուլն ավարտված չէ։ Նախորդ տարի ունեինք 34 մրցանակային տեղ, սկսած առաջիկարգից մինչև գովասանագրեր, այս պայդրությամբ մենք արդեն ունենք 42 մրցանակ, 2 առաջիկարգ և այլ կարգեր և գովասանագրեր։ Առարկայական օլիմպիադայի հանրապետական փուլից բարձր ցուցանիշներով յուրաքանչյուր տարի վերադառնում են Վանաձորի մաթեմատիկայի և բնագիտական առարկաների խորացված ուսուցմամբ հատուկ դպրոցի աշակերտները։ Դպրոցի աշակերտները մասնակցում են ոչ միայն հանրապետական, այլև միջազգային օլիմպիադաների։ Դպրոցի աշակերտների համաշխարհային օլիմպիադային առաջին մասնակցությունը եղել է 2007 թվականին։ Դրանից հետո յուրաքանչյուր տարի մասնակցում են և լուրջ հաջողություններ են գրանցում միջազգային օլիմպիադաներում։ Առաջին համաշխարհային օլիմպիադան սկսվեց Տիգրան Գալուրյանով, որը ֆիզիկայից մասնակցեց Վիետնամում համաշխարհային օլիմպիադային, ու նրանից հետո արդեն
համաշխարհային օլիմպիադայի մասնակիցների թիվը արդեն անցնում են 10-ից։ Մեր աշակերտը հանրապետական օլիմպիադայի մասնակցին են, ուրեմն ասեմ, Վետնամ, հարավային Կորեայում, Խորվաթիայում, Թուրքիայում, Անգլիայում, Ճապոնիայում, Մոսկվայում, Արգենտինայում։ Մի քանի օրից դպրոցի աշակերտներից մեկ Օլգեր Տալակյանը մասնակցելու է Մոսկվայում կայանալի քիմիայի միջազգային օլիմպիադային, որից հետո կմեկնի նաև Վիետնամ մասնակցելու քիմիայի համաշխարհային օլիմպիադային։ Իսկ հանրապետական այս տարվա օլիմպիադայից դպրոցի սաներն արդեն իսկ 15 տարբեր կարգի մրցանակներ են բերել։ Արդեն իսկ մասնակցել եմ քիմիա առարկայից, արժանացել եմ երկրորդ կարգի դիպլոմի, 11-րդ 12-րդ դասարաններ այս տարի նույն տեքստն են գրում, 11-րդ դասարանում առաջին կարգի դիպլոմ չեղավ և գրավեցի երկրորդ կարգի դիպլոմ։ Էվրիկա դպրոցը սակայն ունի շենքային պայմանների բարելավման կարիք, ասում է տնորենը։ Դպրոցը չունի դահլիճ, դպրոցը չունի սպորտ դահլիճ, դպրոցը չունի լաբորատորիաներ և որքան է տարօրինակ է լաբորատորիաներ չունեցող դպրոցը ֆիզիկայից, քիմիայից նա համաշխարհային օլիմպիադայի մասնակցի երեխայի տանին։ Մեր պրոբլեմին տեղակ է նաև և կրթության նախարարությունում և Մարզպետարանում, ես հուսով եմ, որ այս հարցը հասունացել է և պետք է լուծվի։ Դպրոցն ունի մարզային նշանակություն և այն պետք է ունենա ոչ միայն շենքային բարելավված պայմաններ վանաձորցի երեխաների կրթության համար, այլև այստեղ կարողանան սովորել և բնակվել մարզի այլ համայնքների աշակերտներ։ Մերիգոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու Մարզպետարանի հողասինության և հողօգտագործման բաժինը համարվում է նաև մարզային հողային տեսչություն և վերահսկողությունը իրականացնում մարզի հողօգտագործման ոլորտում։ Ինչ խնդիրներ է լուծում և ինչ գործառույթներ է իրականացնում բաժինը, ներկայացնում է Մերի Կոլոլյանը։ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգիրքը սահմանում է 9 կարգի նպատակային նշանակության հողեր։ Դրանք են գյուղատնտեսական նշանակության հողեր, բնակավայրերի հողեր, արդյունաբերության և ընդերքի օգտագործման կամ այլ արտադրական նշանակության հողեր, կապի, տրանսպորտի և էներգետիկայի հողեր, հատուկ պահպանվող հատուկ նշանակության հողեր և անտառային ու ջրային ֆոնդի հողեր։ Լոռու մարզի վարչական տարածքը 379.884 հեկտար է, որից գյուղատնտեսական նշանակության հողեր են 251.153 հեկտարը, բնակավայրերի հողեր 16.496 հեկտարը, արդյունաբերության արտադրական նշանակության հողերը 3.706 հեկտարը, էներգետիկայի կապի տրանսպորտի հողեր 1.575 հեկտարը, հատուկ պահպանվող տարածքների հողեր 2.392 հեկտարը, հատուկ նշանակության հողեր 1.215 հեկտարը, անտառային ֆոնդի հողեր 100.727 հեկտարը։ Բաժնի կողմից վերահսկվում է համայնքի ղեկավարների կողմից հողային օրենսդրության պահանջների կատարումը, հողերի նպատակային և գործառնական նշանակության օգտագործումը։ Անհրաժեշտության դեպքում բաժնի կողմից կատարվում է իրազեկում իրավապահ մարմիններին հողային օրենսդրության խախտման դեպքերի մասին, որից հետո էլ տվյալ անձին ենթարկվում են պատասխանատվության։ Հողային օրենսդրության խախտման դեպքում ըստ օրենսդրության Հայաստանի Հանրապետության Լոռու Մարզպետի կողմից վարչական պատասխանատվության են ենթարկվում նաև համայնքի ղեկավարները։ Հիմնական խախտումներն արձանագրվում են հողերի ոչ նպատակային օգտագործման մասով կամ դրանք իրենց գործառնական նշանակությամբ չեն օգտագործվում։ Վարչական ստուգումները ցույց են տալիս, որ հիմնականում օրենսդրական նորմերը խախտում են հենց այս մասով։ Երևի չիմանալով ավելի շատ մեր համայնքների ղեկավարները, ասենք, բնակավայրի հողը կարող են սխալմամբ հատկացնել արտադրական նպատակներով կամ արտադրականը որպես բնակավայրի։ Նման խախտումները մենք հայտնաբերում ենք։ Նախորդ տարի Լոռու Մարզպետի որոշմամբ 6 համայնքի ղեկավարների նկատմամբ կիրառվել է վարչական պատասխանատվության ենթարկման որոշում։ Հողային ֆոնդի ոչ նպատակային օգտագործման դեպքում պաշտոնատար անձը ենթարկվում է վարչական տուժի նվազագույն աշխատավարձի 150 ապատիկի չափով, որը կազմում է 150.000 դրամ։ Դրամադրման կարգի խախտումները, սրանց դեպքում վարչական պատասխանատվությունը 100 ապատիկի չափով է նվազագույն աշխատավարձի։ Հաճախ ոչ նպատակային հատկացված հողերի վրա նաև շինարարություն է կատարվում։ Այս դեպքում, եթե չկան էական խախտումներ, օրենքը թույլ է տալիս օրինականացնել ինքնակամ կառույցները։ Կարգը հաստատված է կառավարության կողմից, օրինականացում իրականացվում է համայնքի ղեկավարի որոշմամբ։ Եթե համայնքային հողի վրա է ճանաչվում է համայնքի սեփականությունը, օրինականացվում, այնուհետև սահմանված կներով առաջարկվում է ինքնակամ կառույցը կառուցողին գնելու և հողամասը և ինքնակամ կառույցը օրինականացնելուց հետո, եթե ինքնակամ կառուցապատողը կամ ֆինանսական ինչ-որ պատճառով կամ չի կարողանում գնել, այն ժամանակ առաջարկում է վարձակալել։ Եթե ինքնակամ կառուցապատողը հրաժարվում է, անցնում ենք հրապարակային սակարկություններով տվյալ գույքը օտարելուն, այսինքն ինքը կորցնում է իր
իրավունքները այդ ինքնական կառույցի նկատմամբ։ Եթե տվյալ կառույցը չի համապատասխանում քաղաքաշինության նորմերին եւ նպատակային նշանակությունը փոխելը մերժվում է, ապա համայնքի ղեկավարը 15 օրվա ընթացքում պարտավոր է որոշում կայացնել ինքնակամ կառույցը քանդելու վերաբերյալ։ Մերիկոլելյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Համագործակցություն միջազգային կազմակերպությունների հետ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան կանանց սոցիալ-տնտեսական կարողությունների զորացում ծրագրի շրջանակներում անցած շաբաթ հանդիպում էր կազմակերպել Ալավերդու համախմբի ներկայացուցիչների հետ։ Հիշեցնենք, որ Եվրամիության խոշոր դրամաշնորհի միջոցներով հասարակական կազմակերպության կողմից իրականացվող ծրագրին աջակցում է նաև Լոռու Մարզպետարանը։ Ապագա բիզնես գաղափարներն Ալավերդու և հարակից բնակավայրերի ներկայացուցիչները քննարկել են Լոռու փող Մարզպետի և համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Այդ արդյունքը միայն կախված չէ ծրագիրը իրականացնողներից մեզանից, շատ հաճախ կախված է հենց իրանցից։ Մենք պարզապես փորձում ենք ծրագրի շրջանակներում իրենց նաև ոգևորել։ Ամենակարևոր մասերից մեկն այն է, որ արդեն մեր ժողովուրդը ոնց որ արթնանում են, տեղի չարժվում են, մտածելակերպ է փոխվում, աշխատանքի մոտեցումներ են փոխվում։ Շատ հաճելի էր, որ արդեն ծրագրեր կան համայնքների անհատ մարդկանց կողմից ներկայացված։ Երիտասարդրյանն այն կարծիքին է, որ կանանց մղելով ակտիվ գործունեության կզարգացնեն ոչ միայն նրանց սեփական տնտեսությունը, այլև համայնքների տնտեսական կյանքը։ Եվ մարզական մեկ լուր, որով ավարտում ենք Մարզպետանի անցած շաբաթվա անցուդարձի վերաբերյալ մեր տեղեկատվությունը։ Լոռու մարզկենտրոնում մեկնարկել է ֆուտբոլի մրցաշար և խաղարկվում է Լոռու Մարզպետի գավաթը։ Ավանդական դարձած այս մրցաշարին կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն և տարիքը 18 և բարձր է։ Ի դեպ, անցած շաբաթ բացարձակ առաջատարի դիրքում է եղել Լոռու Մարզպետարանի թիմը 3 անընդ մեջ հաղթանակով։ Մրցաշարի մասին առավել հանգամանալից տեսանյութեր տեղ կգտնեն Մարզպետանի ժամհաղորդաշարի առաջիկա թողարկումներում։ Երբ որ փորձում էինք այս մրցաշարը կյանքի կոչել, մտածում էինք արդյոք կկայանա և կարող ենք ավանդական դարձնել, բայց բանից պարզվեց, որ մենք շատ ճիշտ մրցաշար ենք ընտրել և ոչ միայն Մարզպետարանը, այլ նաև Լոռու մարզի քաղաքային համայնքները և կառույցների աշխատակիցները ղեկավարների հետ պահանջում են, որ անպայման այս մրցաշարը դառնա ավանդական։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Գյուղատնտեսություն, Սպիտակի տարածաշրջանի Շիրակամուտի գյուղախմբում մեկնարկել են գարնան գյուղատնտեսական աշխատանքները։ Մերիկոլոլյանը եղել Շիրակամուտ, Կաթնաջուր և Հարթավան գյուղերում։ Վերջին օրերի անձրևները խանգարել են գյուղատնտեսական աշխատանքներին։ Կանանաց անգարությանքսը գյուղացիները հասցրել են ավարտել մինչև անձրևների շրջանը։ Մատչելի գնով Մարզպետարանի կողմից սերմացու պարարտանյութ ու դիզվառելիք արդեն ստացել են։ Օրինակ պարարտանյութ էին այսօր բերել, գարի ծորեն, ինչ որ պետք է էլի, դա սերմացուներ բերում են։ Փողով տալիս են, առնում է ժողովուրդը, ինչ որ պետք է կառնի, գցանի։ Սպասում են բարենպաստ եղանակի շարունակելու գարնանացանի աշխատանքները։ Հիմա ընդանում է հիմնականում սնեցման աշխատանքները, արդեն ստացել ենք պարարտանյութի մեր հասանելիքը, բաժանված է բնակչությանը, բնակչությունը արդեն կատարում է սնեցման աշխատանքները, ու նախապատրաստում են կարտոֆիլի ցանկին։ Առաջիկա մի քանի օրվա ընթացքում արդեն կսկսեն հողի մշակությունը և կարտոֆիլի ցանկերը։ Շիրակամուտի գյուղատնտեսական նշանակության վարելահողերը 550 հեկտար են։ Բնակչության թվի համեմատությամբ յուրաքանչյուր գյուղացու հողաբաժինը քիչ է։ Եղած բոլոր վարելահողերը հիմնականում մշակվում են։ Եղած վարելահողերի 240 հեկտարը ոռոգվում է ստացվող բերքից էլ դժգոհ չեն, եթե իհարկե կարկտահարություն չի լինում։ Հակակարկտային կայան գյուղում չկա։ Փոխարենն այս տարի 2-ը տեղադրվել է մեծ բառնի հողատարածքներում։ Հույս ունեն, որ այն կպաշտպանի նաև Շիրակամուտի ցանքսերը, չնայած տեղացող անձրևներին տնամերձերում ցանքսը շարունակվում է։ Սիրուն թամարն ամեն գիշեր կղզում կրակել այրում, մի վարպանոզ յարի համար չեր մոլորվում յուր շամպան, մի վարպանո ձարի համար չեր մոլորվում յուր շամպան։ Սերյոժա Երանոսյանը տնամերձում կարտովիլի ցանքս է կատարելու, մի մասում էլ կաղամբ ու տարբեր բանջարաբոստանային կուլտուրաներ կցանի։ Ցանենք, տեսը կուրենք բալաջան, տեսնելով փող է պետք, ծախենք, ինչ ենք, մալ կպայենք, հիմի պետր, մոզին ծախեցը պետարալ, էդմանը ինչ ենիմ, դեղացուրն էդմանը։
Գյուղում նաև նոր տեխնիկա է հայտնվել։ Անղալատ Գուրգինյանի որդին վարկային միջոցներով նոր գյուղ տեխնիկա է ձեռք բերել։ Ասում է գործերն այնքան էլ լավ չեն, քանի որ գյուղացիներից շատերը վարուցանքը կատարում են ապառիկով։ Տուննա գրավտրել, կովերնա գրավտրել, տրակտորնա գրավտրել, եթե չտվինք, պետք է տոն կանտանի։ Բա, բալաջան։ Ամեն ինչ առնում ենք, օգու դա չիլեմ, եդով տենում ենք, օգու դա չիլեմ, բռնում ենք տրակտորը, համեն մի տրակտորը նորուստի ծախենք, մնա ինչ անեմ խալխի գեղացոնց համար։ Եղանակների տականալու հետ գյուղացիները կարտոֆիլի ցանքսը կսկսեն նաև դաշտերում, որտեղ վերջին օրերի երկարատև անձրևներից հետո աշխատանքներ կատարելն առայժման հնար է։ Գարնան գյուղատնտեսական աշխատանքների նույն պատկերն է նաև հարթագյուղում և կատնաջուրում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մարզի տնտեսության իրական սեկտոր ապրիլի 19-ին թեղուտ ընկերություններ այցելել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախագահին ուղեկցում են Լոռու մարզպետը, պաշտոնատար Այլանդզինգ։ Նախագահին ներկայացվել է ինչպես բղինդ մոլիբդենային հանքավայրի շահագործման ու հանքարստացիչ ֆաբրիկայի կառուցման ուղղությամբ իրականացվող աշխատանքները, այնպես էլ բանվոր ծառայողների համար ստեղծված սոցիալ ենթաղային պայմանները։ 2007 թվականից թեղուտ ընկերությունն անվճար սննդով է ապահովում բոլոր 1200 բանվոր ծառայողներին։ Վերջին 1-2 տարում հսկայական աշխատանքներն իրականացվել սննդի որակի, ինչպես նաև նրա պատրաստման ու մատուցման պայմանների բարելավման ուղղությամբ։ Ի դեպ, բանվորների սննդին անհրաժեշտ մթերքների մեծ մասը գնվում է հենց շրջակա գյուղերի բնակիչներից, որը լուրջ խթան է հանդիսանում գյուղատնտեսության զարգացման գործում։ Ի դեպ, այստեղ թխվող քունջութով հացը դուր է գալիս ընկերության բոլոր աշխատողներին։ Աստղիկն ասում է, որ ինչպես արտասահմանցի հաճախորդների, այնպես էլ հաց սիրող հայերի համար եվրոպական տեխնոլոգիայով պատրաստվող այս հացը շատ սիրված է։ Հաճախորդները հաճույքով են օգտվում նաև առաջարկվող ճաշացանկից, որն ամենուր փոփոխվում է։ Առաջարկված ճաշատեսակներից բացի այստեղ կարելի է պատվիրել նաև ցանկացած այլ ճաշատեսակ կամ աղցան։ Չնայած մենյուի բազմազանության, այստեղ առավել սիրված ճաշատեսակը թանով ապուրն է և բորշը։ Այցելուների համար սրճարանը բաց է առավոտյան ժամը 10-ից 3-օրյան 10-ը, օրական միջինը մինչև 30 հաճախորդ են ունենում։ Ի տարբերություն սրճարանի, ճաշարանում աշխատանքը սկսվում է առավոտյան ժամը 5-ին։ Այստեղ անելիք շատ կա։ Խոհարարներն ամենուր կերակուր են պատրաստում մոտավորապես 1200 մարդու համար։ Աշխատողների մի մասն այստեղ է սնվում, մի մասի համար էլ ուտելիքը տեղափոխվում է հատուկ թերմոսներով։ Այստեղ ևս ճաշացանկը բազմազան է և սննդարար։ Ամենուր միս մենյուի մեջ կա դա, կեսօրին էլ, իրիկունն էլ։ Արդեն մի քանի ամիս է սննդի սպասարկումը թեղուտ ընկերությունում իրականացնում է Վալեքս Տուր ընկերությունը, որը զբաղվում է ոչ միայն սննդի, այլև հյուրանոցային ծառայություններով։ Վալեքս Տուր ընկերության տնօրենն ասում է, որ արվում է ամեն բան աշխատողներին որակյալ սննդարար ու վիտամիններով հարուստ սնունդ տրամադրելու համար։ Նախկինում, օրինակ, մենք չունեինք աղցան սպառելու գաղափար, չկար այդ մշակույթը, հիմա արդեն չի լինի տենց դեպք, երբ որ նվազագույնը 2 տեսակի աղցան չի տրամադրվում մարդուն, քանի ինչքան որ հայտնի է, հենց մրգի և բանջարեղենի մեջ է պարունակում վիտամինը, դրա համար փորձում ենք դրան վրա էլ շեշտ դնենք, հատկապես հիմա այլ օրերը տաքանում են։ Վալեքս Տուրը մթերքի առյուծի բաժինը գնում է հարակից համայնքների տնտեսություններից, ներառյալ միսը, կաթնամթերքը, միրգն ու բանջարեղենը։ Ընկերության տնօրենն այն կարծիքին է, որ այդ քանակության սպառումը կարող է նպաստավոր պայմաններ ստեղծել գյուղացիական տնտեսությունների զարգացման համար։ Օրեկան մոտ 1400-1500 միավոր սնունդ ենք բաժանում, եթե ոչ ավել, ամսական կտրվածքով 35-36000 միավոր ճաշ, ընթրիկ նախաճաշ բոլորի իրա հետ, մեծ հաշվով օրեկան գործնականում մի տոննա սնունդ ենք մենք վաճառում։ Իհարկե դա ոչ միայն թեղուտ գյուղի կամ շնող գյուղի, դա Լոռվա մարզով երևի թե ամենամեծ սպառում ունեցող մի միավոր օբյեկտն է, որտեղ որ մի անգամից տենց լուրջ քանակով սպառում կա։ Իհարկե սա որոշակի չափով կազդի մարդկանց նույնիսկ տնային տնտեսությունը արդեն ավելի բիզնեսի տեսանկյունից նայելու հարցում։ Ընդ որում, սննդի պատրաստման ու սպասարկման բոլոր օբյեկտները զինված են ժամանակակից սարքավորումներով։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում անցնող շաբաթվա գլխավոր իրադարձության մասին։ Լրացավ Հայոց Մեծ Եղեռնի զոհերի ոգեկոչումի 99-րդ տարելիցը։
Հիշատակի օրվան նախորդ թողորերին կրթական հաստատություններում կազմակերպված միջոցառումների ժամանակ կարևորվել է ազգի միասնականությունը, հզորանալն ու մեկ բռունցք դառնալը։ Քանզի երկրորդական են, թե որ պետությունը կընդունի կամ չի ընդունի ցեղասպանության մեծ համար անբեկանելի փաստը, կամ ինչ բարեցրեր կօգտագործեն ԱՄՆ նախագահները։ Միասնական բռունցք լինելու դեպքում աշխարհը կվերաբերվի այնպես, ինչպես մենք կցանկանանք։ Դպրոցների ծատ մարզի մեծ ու փոքր համայնքներում տեղի ունեցել սկո արարողություններ, երթեր, հոգեհանգստյան արարողություններ։ Սկո արարողությունները մեկնարկեցին ապրիլի 23-ին։ Գուգարած թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Սեփու արքեպիսկոպոս Չուլջյանի օրհնությամբ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում կազմակերպվել էր համերգային միջոցառում՝ ի ոգեկոչումն մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Կատարումներով հանդես եկան Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու Զանգակ կրթամշակութային կենտրոնի Սուրբ Տիրամայր երգչախումբը, քաղաքապետարանի կամերային նվագախումբը և ասմունքող Ջիվան Սարգսյանը։ Համերգից հետո Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հարակից թարգմանչած հրապարակից քաղաքի հոգևոր հայրերի, խաչի, խաչվարի և եռագույնի առաջնորդությամբ քաղաքի երիտասարդները տարբեր կոչեր պարունակող պաստառներով, ջահերով ու մոմերով շարժվեցին դեպի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում գտնվող նահատակած պուրակ, որտեղ միասնական աղոթքով ավարտվեց պահանջի երթը։ Մեզ երիտասարդներս համար նախ երթը որպես Նարեկաց երիտասարդաց միության անդամ համախմբեց նաև մնացած երիտասարդներին։ Ցանկացած հարց լուծելու համար, նամանավանդ ազգային հարց լուծելու համար և մեր ցեղասպանության հարցը լուծելու համար շատ կարևոր է համախմբված լինել հայ առաքելական եկեղեցու շուրջ։ Երիտասարդական սկո երթեր են կազմակերպել նաև Տաշիր և Ալավերդի քաղաքներում։ Ապրիլի 24-ի առավոտյան հոգեհանգստյան կարգ կատարվեց Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում, որից հետո հավաքվածները քայլեցին դեպի անմեղ զոհերի հիշատակին կառուցված հուշարձան, որի պատվանդանից աղքեպ սախներ դրվեցին քաղաքի իշխանությունների, Բալեքս խմբի, Թեղուտ ընկերության և քաղաքի այլ կազմակերպությունների կողմից։ Հավաքվածները 1 ռոպե լրությամբ հարգեցին 1.5 միլիոն զոհերի հիշատակը։ Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցում թեմակալ առաջնորդ Տեր Սեփու արքեպիսկոպոս Չուլջյանի հանդիսապետությամբ մատուցվեց Սուրբ և անմահ պատարագ, ի հիշատակ նահատակված հավատավոր հայորդիների։ Հավարդ պատարագի նահատակած պուրակում գտնվող եղեռնի զոհերի հիշատակին նվիրված հուշակոթողի մոտ Սեփու սրբազանը կատարեց հոգեհանգստյան կարգ։ Պետք չի անցյալով ապրել, այլ ուղղակի պետք է անցյալի սխալները չկրկնել և քայլել դեպի պայծառ ապագա։ Հայերի մեծ եղեռնի մասին տեղակ եմ հորս ընկերոջից։ Նա հայ էր։ Հայաստանում եղել եմ 5 անգամ։ Այս անգամ իմ այցն այնպես կազմակերպեցի, որ անձամբ ներկա լինեմ և իմ խոնարհումը բերեմ մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Ցեղասպանությունը անընդունելի հանցանք է, և հայոց ցեղասպանության փաստը պիտի ընդունեն աշխարհի բոլոր երկրներն ու մարդիկ։ Այնինչ տեսա իմ պատկերացումներից վեր է։ Հիշատակի օրվա երկրորդ կեսին Մարգահովիտ համայնքում գտնվող Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակում թեմակալ առաջնորդ Տեր Սեփու արքեպիսկոպոս Չուլջյանի օրհնությամբ և առաջնորդությամբ կատարվեց մեծ եղեռնի զոհերի հիշատակի նվիրված խաչքարի բացումը, որի բարերարն էր նույն համայնքի բնակիչ Գերասիմ Սարուխանյանը։ Եթերում Մարզպետարանի ժամն է, մշակութային խնդիրներ։ Դարերի ու հազարամյակների խորքից եկած և մեր օրեր հասած պատմամշակութային արժեքների պահպանությամբ, դրանք առանց վնասների հետագա սերունդներին հասցնելու գործունեությամբ Հայաստանում զբաղվում է պատմամշակութային արգելոց թանգարանների ու պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ը, որը գործում է մշակույթի նախարարության ենթակայությամբ։ Այս ծառայության մասնաճյուղերը գործում են հանրապետության բոլոր մարզերում։ Լոռու մարզը հարուստ է պատմամշակութային արժեքներով, մարզի տարածքում պետականորեն հաշվարված են 3045 միավոր հուշարձաններ։ Ներկայում գործող հուշարձանների պետական ցուցակը հաստատվել է կառավարության 2014 թվականի համապատասխան որոշմամբ։ Հուշարձանների պետական ցուցակները հուշարձանների մասին տեղեկատվություն պարունակող մշտապես թարմացվող տվյալների բազաներ են։ 2006 թվականից մինչև օրս Լոռու մարզային ծառայության կողմից վերադաս կառույց է ներկայացվել 270 միավոր նորահայտ հուշարձանների մասին տեղեկատվություն, որի մի մասն արդեն ընդգրկվել է պետական ցուցակների մեջ։ Հուշարձանը, եթե պետական գրանցում չի ստացել, եթե կատարվել է ոտնձգություն կամ ինչ-որ ապօրինի շինարարություն, անթույլատրելի այլ աշխատանք, ապա համապատասխան միջոցներ կիրառելը շատ բարդ է ու դժվարին։ Նախ պետք է հուշարձանը պետական գրանցում ստանա։ Սա պահպանության թիվ մեկ խնդիրն է, պետական գրանցում։ Հաջորդը դա հենց հուշարձանի պահպանությունն է։ Այ մեր ծառայությունը ինչպես է իրականացնում պահպանությունը։ Մենք պահպանություն աշխատանքները իրականացնում ենք հուշարձանների պահապանների, մեր տարածքում գործող աշխատակիցների միջոցով։
օգտագործով պարբերաբար կատարվող շրջայցերի միջոցով։ Ծառայությունը զբաղվում է մարզի տարածքում գտնվող պետական սեփականություն համարվող և չօգտագործվող հուշարձանների պահպանությամբ, ուսումնասիրությամբ և հանրահռչակմամբ։ Օրենսդրությունը առանձնացնում է, եթե հուշարձանը տրված է որևէ իրավաբանական կամ ֆիզիկական անձի կամ այլ կազմակերպության սեփականության կամ օգտագործման իրավունքով, ապա սեփականատերը կամ հուշարձանի օգտագործողն է պարտավոր իրականացնել հուշարձանի պահպանությունը, խնամքը, ինչպես նաև ապահովել հուշարձանի մատչելիությունը ուսումնասիրման համար։ Ծառայության աշխատողների քանակը չի բավականեցնում։ Լոռու մարզային ծառայություն ունի ընդամենը 21 աշխատակից, որից 14-ը հուշարձանների պահապաններ են։ Հուշարձանների պահապանին բաժին ընկնող տարածքը բավականին մեծ է, հուշարձանները շատ։ Մենք ընդամենը ամբողջ տարածքում Չելիզայից մինչև Աթան, դուք գիտեք, 100-ավոր կիլոմետրեր, 200-300 կիլոմետրի վրա ունենք ընդամենը 4 հսկիչ։ Ֆիզիկապես էլ այս հսկիչները չեն կարող, դրանց մեզ օգնում են դպրոցները, հատկապես գյուղապետարանները։ Լոռու մարզի պատմական հուշարձաններով ամենահարուստ տարածաշրջանը Թումանյանի տարածաշրջանն է, որտեղ հաշվառված են 1400 պատմամշակութային արժեք ունեցող հուշարձաններ։ Մարզի տարածքում գտնվող հուշարձանների, մասնավորապես խաչքարերի մասով, երբեմն արձանագրվում են ապօրինի տեղափոխման դեպքեր, որոնք բացահայտվելու դեպքում երբեմն կանխվում են, իսկ երբեմն ոչ։ Ինչ որ մեկը զոհված եղբոր հիշատակ հավերժացնելու համար պետական գրանցում ստացած 13-րդ տարի խաչքարը տեղադրված իր վայրից տեղափոխել և տեղադրել էր կառուցված նոր հուշախբյուրի մոտ եղբոր հիշատակին, անմիջապես զգուշացվեց մեր կողմից կատարող անձը։ Տարածաշրջանի մի քանի եկեղեցիներում, ինչպես օրինակ Սանահինում, Օձունում և Քոբայրում իրականացվում են վերանորոգման աշխատանքներ, սակայն մարզում քիչ չէ նաև եկեղեցիները, որոնք փլված են կամ դրա վտանգի տակ են գտնվում։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Գիտահրատարակչություն, Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի հայ հին ու միջնադարյան գրականության ամբիոնի աշխատակից Վանո Եղիազարյանը հրատարակել է հերթական ակնարկներ հայոց նախամաստության գրականության գիտական հոդվածների ժողովածուն։ 9 գրքերի հեղինակի նոր աշխատությունը առանձնանում են դրանով, որ այնտեղ կան հրապարակումներ և փաստեր նախամաստության շրջանի գիրու գրականության պատմության մասին։ Այս առումով այն նորույթ է հայագիտության պատմության մեջ, քանի որ նրանում տեղ են գտել հեղինակի որակմամբ մի շարք անուրանալի փաստեր, որոնք մինչ այժմ հայագիտության պատմության մեջ շարադրված չեն եղել։ Առաջին անգամ այս գրքում գիտական համակարգման է ենթարկվել նախամաստության շրջանի հայոց գրականության պատմությունը։ Քանի որ նախամաստության շրջանում գրականության գոյության հարցում իրենց դիրքորոշումը դեմ է ավանդական դարձած տեսակետին, ուստի այս հարցում նրանք պատրաստ են լսելու ցանկացած քննադատություն և հաշվի առնելու այն, թեև դա իրենց սկզբունքային դիրքորոշումը չի փոխի։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։